Ես շատ ուրախալի լսել եմ թե ինչ են ասում իշխանության ներկայացիները։ Ինձ համար զարմանալի էր, որ ասել են, որ սա շատ գրագետ մարդկանց կողմից, մասնագետների կողմից գրված ծրագիր է։ Մեր բոլոր ծրագրերը, ի դեպ, չին գրվել անգրագետների կողմից։ Պետք է ասեմ, որ գրագետ մարդկանց կողմից է գրվել։ Բոլորովին նայել եմ, տարասխալը ոչինչ, ես խոսում եմ նրա մասին, որ ասենք թե դա ընդգծելը որպես առանձնահատկություն չեմ կարծում, որ պետք է, որովհետև նախ վրեժ միշտ էլ դա արվել է, կամ պետք է մենք հասկանանք, որ նախկինում անգրագետ են եղել, ինչը երևի թե չէր ենթադրվում այդ համատեքստի մեջ, գոնե ես մտածում եմ էթիկական տեսակետից։ Կախկատության հաղթահարման հարցով ես միայն ավելացնեմ նրան, ինչ որ ասվել է, որ դա չի նշանակում առաջընթաց, արդեն ասվեց։ Այսինքն մենք կարծես թե ճախտի մեջ ենք, այո, մենք գնում գալիս ենք ու այդպես կարծես թե չկա այդ բանը։ Առաջինը, երկրորդը, արդյոք վերանայվելու են այդ աղքատության շեմերը։ Չէ՞ որ այդպես էլ օրենքը ընդունվեց, այո, մենք ընդունել ենք օրենք, որով աղքատության շեմը պետք է հավասարեցվի ընտանեկան բյուջեին կամ ինչ-որ մեկ շնչին, այո, ու դա չի արվել, եթե մենք հաշվենք այդ ցուցանիշով աղքատությունը, ապա մենք կտեսնենք, որ մի առնվազն երկու անգամ բարձր կլինի այդ շեմը։ Դա նշանակում է ոչ աշխատավարձի, ռեալ աշխատավարձի բարձրացումը չի նախատեսվում, ոչ էլ աղքատության շեմի ինչ-որ ձևով առաջընթաց ու կրճատում են ասել, թող կրճատում ասեն։ Այնինչ ես գտնում եմ, որ դա պետք է հաղթահարում լինի, եւ ասեմ ինչու։ Առաջի նշված, միջազգայինորեն նշված պատճառներից մեկը, որ կա աղքատություն, դա կոռուպցիան է համատարած, դա համակարգային կոռուպցիան է։ Կոռուպցիայի խնդիրը, դա ոչ միայն իրավական պետության խնդիր է, դա սոցիալական խնդիր է, դա առնվազն մենք պետք է հստակեցնեինք, ես օրինակ էլի կփնտրեմ, կարող է հետո անեն, ես հասկանամ կոռուպցիայի հաղթահարման ձևերը որոնք են, որովհետև հերթական մի հանձնաժողով ստեղծելը, որը պետք է ինքը իրեն պատժի, ինձ համար համոզիչ չէ։ Հիմա արդյոք լավ ստարտային վիճակում է սկսում այս ծրագիրը, ոչ, լավ ստարտային վիճակ չէ։ Եվ ինչը ինձ պետք է որպես քաղաքացու համոզել, որ կստացվի սա, արդյոք կադրային քաղաքականությունն է փոխվել, եւ հստակ մենք տեսնում ենք, այո, մասնագիտական պրոֆեսիոնալների ընդգրկում է գնում, կասկածում եմ, արդյոք մենք տեսնում ենք, որ քաղաքական այն ուժը, որը իրեն ասում է պատասխանատվություն է վերցնում, ո՞րն են պատասխանատվության հրականչելու ձևերը։